Ողջույն. Այսօր 2020 թվականի մայիսի 22-ն է։ Եվ այսօր մենք ամփոփում ենք դասարան գումարած դասական ծրագրի արցանց ծրագրի այս շրջափուլը։ 2019 թվականին, երբ մենք նախաձեռնեցինք ոչ ֆորմալ կրթություն, դասարան գումարած դասական բեռնագրով, այս ծրագիրը ունեցավ մեծ հաջողություն հասարակության շատ ու շատ շերտերի մեջ։ Այդ հաջողությունից ներշնչված եւ հաշվի առնելով այս ժամանակաշրջանը, հաշվի առնելով COVID-19-ի հնարավոր ծավալումը, մենք ծրագիրը վերափոխեցինք դարձնելով այն արցանց, Եվ մարտի 27-ից թատրոնի միջազգային օրվանից սկսած մինչև մայիսի 22-ը պարբերաբար դասարան գումարած դասական ծրագրի Facebook-յան էջով հեռարձակում ենք հաղորդումներ, փորձելով մեր իմացությունը փոխանցել ձեզ։ Այս ժամանակահատվածում մեզ համար պարզ դարձավ, որ մենք ունենք տասնյակ հազարավոր հետևորդներ։ Մեզ շատ են գրում, շատ են զանգահարում, շատ հարցադրումներ կան, որոնց իհարկե անմիջապես պատասխանել հնարավոր չէ, բայց քայլ առ քայլ մենք պատասխանելու ենք, որովհետև այս ծրագրի գլխավոր նպատակն է ձևավորել թատերական առողջ համակարգ։ Իմ խորին համոզմամբ հայ ժողովուրդը իր բոլոր պատմական փուլերում ունեցել է տաղանդավորագույն դրսևորումներ, թատերական բնագավառում եւ բոլոր մշակույթի, արվեստի բոլոր բնագավառներում, եւ մենք չենք կարող չմտածել մեր վաղվա թատերական զարգացումների մասին, չենք կարող չմտածել դրա ուղությունների մասին, չենք կարող չմտածել 21-րդ դար, թատրոն, հանդիսատես, թատերական համակարգ, բաց սահմաններ, աշխարհի հետ ազատ շփման հնարավորություն, եւ այս համատեքստում չենք կարող չանհանգստանալ հայ թատրոնի հետագա ընթացքի համար։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել որպես ծրագրի ղեկավար Բոլոր այն մարդկանց, ովքեր այս ընթացքում աշխատեցին դասարան գումարած դասական արցանց ծրագրի վրա։ Մեր բոլոր տեխնիկական, ստեղծագործական կազմին, բոլորին ես չեմ կարող անուն առանուն նշել, բայց բոլորին խորին շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարությանը, Քանի որ այս ծրագիրն իրականացվել է բացառապես Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության աջակցությամբ։ Այս ամենը, մեր հետևորդների թիվը, մեր այս ընթացքը ավելի ու ավելի է մեզ ոգևորում եւ մեր խումբը պատրաստվում է այն շարունակելի դարձնել, որովհետեւ դրա պահանջարկը կա։ Ձևաչափը իհարկե կարող է փոխվել, բայց սկզբունքը եւ նպատակը չի փոխվում։ Առողջ եղեք։